Եթե չեք պատկերացնում ձեր կյանքն առանց ավտոմեքենաների, ապա դուք ճիշտ ալիքի վրա եք։ Շանթի եթերում ավտոշքերտն է եւ Երևան Ղարիբյանը։ Ողջույն։ Սիրելի բարեկամներ, աշխարհանն է ձեր էկրաններին եւ մենք այժմ գտնվում ենք Play City համալիրում, որտեղ, ինչպես գիտեք, անցենք կասնում մրցարշավ հայտի մարդկանց միջև։ Այսօր իմ եւ ձեր հյուրը կլինի Արային հեռուստաընկերության մարզական մեկնաբան, լրացուցիչ ժամանակ հաղորդանվարող Ռոբերտ Գասպարյանը։ Բարևոր Ռոբերտ, ինչպե՞ս ես։ Շատ լավ, շատ հաճելի է, որովհետև հենց նման կարգի մրցաշարերը իմ գալյացել երկրորդ հոբին են, սպորտ, ֆուտբոլից հետո մասնավորապես Ֆորմուլա 1 եւ ավտոմրցաշարերով միշտ էլ հետաքրքրվել եմ եւ ներգրավել եմ նման կարգի մրցաշարի միշտ էլ աճել եմ։ Դա արի սկսենք մեր ավանդական հարցից, քանի որ մեր հաղորդումը ավտոմեքենաների հետ կապ ունի։ Քանի տարվա վարորդական ստաժ ունես եւ ինչպիսի վարորդ ես քեզ համարում դու։ 5 տարի է վարորդական ստաժ ունեմ։ Ընդհանրապես ինձ համարում եմ ավելի շատ հանգիստ վարորդ։ Իհարկե Երևանյան պայմաններում հանգիստ աստված մի փոքր հարաբերականը գնալով դա ավելի հարաբերական է դառնում, որովհետեւ ամեն երկրորդ մեքենա է գնում մեկի տեղն էլ երկու հատ եւ առանց նորմալ մեքենա վարել սովորելու ընկնում է ճանապարհ, խանգարում է, դա նյարդայնացնում է, բայց ընդհանուր առմամբ ինձ համարում եմ ավելի հանգիստ վարորդ, քան ոչ հանգիստ, որովհետեւ չեմ սիրում շատ արագություն գերազանցել։ Մի անգամ նման դեպք եղել է ինձ հետ, բայց դա առավոտյան ժամը 6-ին է եղել, դատարկ ճանապարհին հասել եմ մինչև 160 կիլոմետր ժամ արագության, դա էլ փորձել եմ ինչ-որ ադրենալինի շապակաժինը բարձրացնել, բայց ընդհանուր առմամբ հանգիստ վարորդ եմ։ Այսինքն պետք է ենթադրել, որ քո աշխատավարձի մի որոշ մասը չի գնում տեսախցիկների տուգանքներին։ Տուգանքներին չէ, բայց տեսախցիկներին հնարավոր է, որովհետև շատ դեպքերում այսօր դժվար է խախտում չկատարելը, շրջադարձ արգելված տեղում եւ այլն եւ այլն, բայց շատ քիչ զանգված գնում է այնուամենայնիվ այդ խախտումներին, որոնք հիմնականում ստիպված են լինում, բայց նորից արագությունը աշխատում չգերազանցեմ, որովհետեւ ավելի լավ է մի փոքր շուտ դուրս գամ ինչ-որ տեղ ակետից բեկետ հասնեմ, քան թե շտապելով եւ ընթացքում խախտումներ կատարել։ Շատ հաճելի է լսել երիտասարդ մարդուց այսպիսի դատողություններ, արագությունը իհարկե լավ բան է, երբ որ պայմանները ստեղծված են դրա համար, կոնկրետ այստեղ Play City-ում, ինչպես տեսնում ես, ամեն ինչ ստեղծված է արագություն զարգացնելու համար եւ դու ինքդ էլ այսօր փորձեցիր դա։ Արի խոսենք քո տպավորություններից։ Դե սկզբում մի փոքր լարված է իհարկե, սովորական քաղաքային մեքենայի պես էի վարում սկզբում կարտինգը, բայց ընդհանուր ընթացքում արդեն արյունը սկսեց եռալ եւ ամեն վարկյան ամեն մի 15-ից 14, 14-ից 13 անցնել ինձ համար փոքրիկ հաղթանակ էր եւ այնպիսի զգացողություններ, որ եթե հնարավորություն լիներ, ես չէի իջնա այդ կարտիղից, ոչ թե օրինակ չհասնեի 1-11-ի կամ 1-12-ի, որովհետեւ արդեն կլանել էր դա ինձ։ Իհարկե արագությունը, ինչպես դու նշեցիր, միայն անհրաժեշտ վայրերում պետք է զարգացնել, սա ամենալավ վայրն է, որտիսի մարդ կարողանա իր ադրենալինը ստանա մի կարճ ժամանակ, չգիտեմ, ինչ-որ մի 5 ժամանակը հատված, որպեսզի ինքը ավելի թեթև լինի։ Որքան գիտեմ, այնքան էլ հաճախ չես եղել, 1-2 անգամ ես եղել Play City-ում եւ դա քո վարման սկզբնամասում ակնհայտորեն երևում էր, բայց ընթացքում դու կարողացար բավականաչափ զարգանալ եւ առաջ գնալ։ Այժմ առաջարկում եմ դիտենք քո պարապմունքներից տեսանյութը եւ այնուհետեւ կվերադառնանք մեր զրույցին։ Մարզական մեկնաբան Ռոբերտ Գասպարյանի առաջին շրջաններն անցան հետախուզական ռեժիմով։ Նրա ընտրած ռազմավարությունը լիովին հասկանալի էր։ Սկզբից ծանոթանալ վասկողուն, մտապահել դժվար հատվածներն ու առանձնահատկությունները, որից հետո աստիճանաբար ավելացնել արագությունը։ Ընդհանուր առմամբ շատ ճիշտ և կշռադատված որոշում, քանի որ մրցարշավային վարման փորձի պակասը և հաճախակի սխալները ոչ ճիշտ արգելակման և փողասահքի տեսքով նրան հուշում էին, որ աշխատելու շատ տեղ կա։
շատ տեղ են որ կարաս գազը միջև վեր պահես բաղարտի մեջ հասար բաղարտի նոր թողումես այ այդ անգամ ժամս էլ անդե չէ ժամսը նրանից էր որ թողումս դարձ իրավետ է այդ դրանից է ժամսը ինձ խալը թե պետք է ուղենք բայց ամենակարևոր բանը որ արագությունը սկսում ժամանակ է փորձում էդի շուտ գազը թողելն է ուշ սեղմել հա դրա փոխարեն կարաս դու Մարզիչ Վարդան Կարապետյանի ցուցումներն ու հրահանգներն իրենց ազդեցությունն ունենում են եւ Ռոբերտը սկսում է բարելավել արդյունքները։ Ճիշտ է, սխալները լիովին չեն վերացել։ Սակայն նրա արագությունն արդեն լիովին համադրելի է մեր առաջնության միջնամասում հանգրվանած մասնակիցների արդյունքներին։ Մի անգամից ինձ կտրեցիր մտա, դրա համար քեզ համեզ լրի վարքեմ ագերի մոտ։ Արտաքինից շատ վախենալու բավարարտ է թվում, բայց շատ հանգիստ կարաս մտնել, հեշտ բավարարտ է։ Հիմա բարձացի, երկուսով իրար հետ կքշենք, երկու տեղամասը։ Երկտեղանոց քարտով վարման ժամանակ մի անգամից բացահայտվում են նախկինում անհասկանալի պահերը, իսկ մարզիչին նշած ուղեկիցն ու բարձր արագությունը Ռոբերտ Գասպարյանին հուշում են, որ էլ ավելի կարելի է արագ ընթանալ։ Մարզիչի հետ տեղերով փոխվելուց հետո նրա արագությունը բարձրանում է, սակայն դեռ էլի վազքուղու որոշ հատվածներում շտկումների կարիք կա։ Պարապմունքների վերջին հատվածում Ռոբերտ Գասպարյանը կտրուկ ավելացնում է իր արագությունը, ընդհուպ մոտենալով առաջատար երյակի ցուցանիշներին, սակայն կկարողանա նա գերազանցել առաջատար Էրիկ Անտարանյանի արդյունքը, հարց կլինի միայն մեր հաղորդման վերջնամասում։ Ռոբերտ, դու տեսախցիկի հետ շփվելես դերս մանկուց, որքան գիտեմ նույնիսկ նկարահանվել ես կինոյում։ Այո, Ռուսաստանում եմ։ Դա Ռուսաստանում երկու խոսքով։ Երիտասարդ փոքրիկ ավելի շատ, ոչ թե երիտասարդ, այլ փոքր դերասանների հավաքագրում էր կատարվում, կաստինգ էր կատարվում, այսպես ասավելի ժամանակակից լեզվով ասենք։ Կաստինգ էր անցկացվում Մոսկվայում եւ ծնողներս որոշեցին ինձ էլ ներգրավեն այդ կաստինգում եւ բավական սահմանափակ քանակությամբ երեխաներ էին անցնում, նրանց մեջ նաեւ ես էլ անցա, որում բավական տարօրինակ պայմաններում պետք է գնայի արտասանը, ինչ որ սովորացել եմ, բայց գնացել եմ ինչպես միշտ մեքենաներից եմ խոսել, ինչպես ցանկացած մանուկ եւ անցել եմ։ Եղել է մի կարճամետրաժ ֆիլմ, Երալաշումը փորձել են ինչ որ էպիզոդներում նկարվեմ, այնտեղ չստացվեց, հետո եղավ Ուլիսես Սեզամ նախագիծը, շատ ուժեղ Մապետ շոուի ռուսական տարբերակ, այնտեղ երկար ժամանակ մնացի, հետո արդեն Մոսկվայից վերադարձանք Երևան եւ արդեն դերասանական եւ հաղորդավարական կարիերա շարունակեցի նաեւ Երևանում տարբեր հեռուստաընկերություններում, ունեցել եմ հեղինակային նախագծեր, մանկական շոու ծրագրեր եւ այլն եւ այլն։ Մի խոսքով տեսախցիկի հետ դույով խոսել ինձ հետ արդեն ինձ մոտ մանկուց է արդեն եւ միշտ էլ հաճել է շփվել տեսախցիկի հետ եւ ես կարողանում եմ ամենան դեպս անել այնպես, որպեսզի ոչ թե ես դառնամ տեսախցիկի գերին, այլ տեսախցիկը դառնա իմ գործիկը։ Շատ լավ, քո կարիերայի սկզբնական էտապը տարբեր հաղորդումներ վարելներ, բայց հետագայում արդեն մասնագիտացար մարզական լրագրության մեջ, որը կարծես թե քո ամենասիրելի զբաղմունքն էր։ Այո, ուրեմն ի սկզբանե պետք է նշել, որ մասնագիտությամբ լրագրող ոչ էլ մեկնաբան չեմ, մասնագիտության միջազգային հարաբերությունների մասնագետ եմ, բայց լրագրությունը սկզբից սիրել եմ սպորտը, ես զբաղվել եմ սպորտով, բայց վաղաժամ վնասվածքները, քթիս կոտրվածք եւ ոտքիս հետ կապված խնդիրները դուր չտվեցին լիարժեք զբաղվել սպորտով եւ ես ընտրեցի ավելի շատ սպորտին ավելի մոտ լինելու մեկ այլ տարբերակ՝ զբաղվել լրագրությամբ։ Բացի դրանից իմ սպորտային մարզական կուրքը Գաբրիել Բատիստուտան ֆուտբոլիստ եւս ինձ համար դարձավ ստիմուլ, որպեսզի ես մասնագիտանամ իմ ոլորտում եւ ես ինքս իմ առաջ խնդիր էի դրել
իր հետ հարցազրույց վարել, ճիշտ է Facebook-ով է առաջում ստացվել, բայց ես դա արել եմ եւ Հայաստանում միակ լրագրողն եմ, ով կարողացել է Գաբրիել Բաթիստուտայի հետ հարցազրույց անել շատ կարճ ժամանակով եւ նա խոստացել է ինձ մի օր գալ Երևան անպայման քրիստոնեության ընդունած առաջին երկիր, հենց այդպես է նա նշել է եւ անպայման այցելել Երևան եւ այդտեղ էլ արդեն տեղի կունենա մեր հանդիպումը եւ այդ ժամանակ արդեն ավելի մեծ հարցազրույց կլինի լրագրությունը իմ համար ուղղակի ամեն ինչ է որովհետեւ ես ընկալում եմ լրագրությունը ոչ միայն որպես մասնագիտություն այլ նաեւ ապրելակերպ ինձ համար կոնկրետ մարզական լրագրություն մարզական լրագրությունը ենթադրում է տարբեր մարզաձևերի իմացություն բավականաչափ խորը գիտելիքներով բայց հավանաբար կան մարզաձևեր, որոնք քո սիրածնեն, բարի թվարկենք մի քանիսը գո։ Այս պահին 4-ը կնշեմ, բնականաբար ֆուտբոլ, ֆորմուլա 1, թենիս եւ բասկետբոլ։ Այդ 4 մարզաձևերը ինձ համար շատ մոտ են, ես միշտ ուսումնասիրում եմ դրանց վերաբերյալ վերջին նորությունները մարզական մեկնաբան դառնալու ճանապարհին։ Փորձել եմ ժամանակին ինքնուրույն մեկնաբանել, տնային պայմաններում ճիշտ է հերոստացուցի ձայնն անջատել եմ եւ ինքս փորձել եմ մեկնաբանել այդ սպորտաձևերի վերարցակումները եւ չգիտեմ որքանով է ստացվել, բայց եթե ինձ մի օր հնարավորություն ընձեռվի բացի ֆուտբոլից եւ նույն օրինակ օլիմպիական մարզաձևերից բացի մեկնաբանել նույն թենիս կամ ֆորմուլա 1, ես շատ երջանիկ կլինեմ բասկետբոլ արդեն հասցրեցի մեկնաբանել փոքր երկրների Եվրոպայի առաջնությունում, երբ Հայաստանը հրճակվեց չեմպիոն, ես մեկնաբանեցի մեր բասկետբոլիստների մասնակցությամբ կիսաեզրափակիչը Իռլանդիայի հետ խաղը, որը բավական լարված ստացվեց։ Սկզբում էլի լարվածություն կար, որտեղ առաջին անգամ էի մեկնաբանում, բայց հետո ընթացքում սովորեցի, հիշեցի ամեն ինչ, իր տեղն ընկավ, բայց ընդհանուր առմամբ ոչ սիրելի մարզաձև մեկնաբանելը անհամեմատ ավելի դժվար է, դրանում համոզվել եմ ձմեռային օլիմպիական խաղերի ժամանակ։ Այ հետաքրքիր է թե ինչ աշխատանք պետք է կատարել, որպեսզի բացարձակապես մի բանի մասին, որ չգիտես, ներկայացնես գոնե այնպես, որպեսզի հեռուստատեսի դողը կարողանա որոշակի պատկերացում ունենալ։ Ամենակարևորն այն է, որպեսզի մարզական մեկնաբանը հեռուստատիտողին հիմնականում անծանոթ մարզաձևը տերմինախեղդ չանի, այսինքն ներկայացնի որքան հնարավոր է հանրամատչելի լեզվով, շատ պարզ, դյուրընկալելի հայերենով, բասկետբոլային նույն տերմիններին օրինակ անդրադառնալով, ռեբաունդներով, ասիստներով, բլոկշոտերով, դրանք ուղղակի միայն բասկետբոլի սիրահարները կհասկանան, իսկ ահա սովորական շարքային հեռուստատիտողը չի հասկանա բլոկշոտը, որը պետք է որքան հնարավոր է մաչելի ներկայացնել, նույնը ցանկացած այլ մարզաձևում։ Եվ մարզական մեկնաբանը առաջնահերթ պետք է ամբողջությամբ ուսումնասիրի այդ մարզաձևը, տվյալ մարզաձևը, որը նա պետք է մեկնաբանի, իհարկե խոսքը գնում է նորմալ նորմավորված աշխատանքային գրաֆիկի մասին, այլ ոչ թե դու այսօր պետք է սա մեկնաբանես, եթե 15 րոպեից մտնես եթեր առանց իմանալու ինչ է կատար։ Բնականաբար արվում է ուսումնասիրություն, տերմինոլոգիան է ուսումնասիրվում, դժվար է դա ասեմ, որովհետև հայկական մարզական լրագրության մեջ տերմինոլոգիայի վերաբերյալ առանձին բառարան օրինակ չկա, առանձին մարզաձևերի նոր ուսումնասիրվող մարզաձևերը նաև թենիսը նույն ace եւ այլն չկան հայերեն անալոգներ եւ դա շատ ավելի դժվար է մեկնաբանել, բայց արվում է լայն ուսումնասիրություն, որպեսզի հեռուստատիտողին ավելի մաչելի ներկայացվի։ Այստեղ մի խնդիր մենք ունենք կապված մեր խոսակցական եւ գրական լեզվի տարբերությունների հետ, որքան ես հասկանում եմ, եւ շատ դեպքերում այն դժգոհությունը, որ կա մարզական մեկնաբանների խոսքի վերաբերյալ, արդյունք կարող է նաեւ այս հանգամանքը լինել։ Իսկ գլոբալ առումով ինչպես ես վերաբերվում այդ քննադատություններին մարզական մեկնաբանների վերաբերյալ։ Ես ասեմ այսպես, շատ է գնում համեմատություն հայ եւ ռուս մեկնաբանների միջեւ։ Դա ակնհայտ է, դա շատ պարզ է, բայց այստեղ մենք ունենք շատ լուրջ խնդիր, որը կոչվում է լեզվամտածողություն։ Մենք առաջնահերթ ունենք լեզվամտածողության խնդիր, որովհետեւ մեզ համար հարևանի հարցը միշտ էլ ավելի գեղեցիկ։ Եթե ռուս մեկնաբանը ինչ որ մի X դրվագում մեկնաբանի հո այսպես, ասեն տես ինչ լավ է մեկնաբանում, հայ մեկնաբանը մեկնաբանի այդպես, ասեն տես հայ մեկնաբանը այս ինչ է անում, դա խնդիր է, որը պետք է հաղթահարվի եւ դա միանգամից չի լինել։ Այսինքն նորամուծություններ փորձում ենք անել մարզական լրագրության մեջ, որը մի մասի մոտ ընդունվում է, մի մասի մոտ չի ընդունվում, ժամանակին ընդհանրապես չեն ընդունվում, բայց դրա համար ժամանակ է հարկավոր, ես չեմ վախենասել, տարիներ են դրա համար հարկավոր, որպեսզի հեռուստատիտողների մեջ այդ կարծրատիպը կոտրվի, որ մեկնաբանը չպետք է այսպես քառակուսիների մեջ վարի, այլ պետք է իրեն ազատ զգա։
Ինչ վերաբերում է քննադատություններին, յուրաքանչյուր մարդ ունի իր միտքը արտահայտելու իրավունքը, հաշվի եմ նստում ցանկացած քննադատության հետ և հնարավորության դեպքում փորձում եմ շփվել այն մարդկանց հետ, ովքեր քննադատում են, դա լինի օրինակ, չգիտեմ, մոտիկ մարդ կամ անծանոթ, Facebook-ում թե դրսում շատ են լինում հանդիպումներ, եթե իհարկե այդ քննադատությունները չեն վերածվում անձնական վիրավորանքի, ինչը շատ է լինում, ես մեծ հաճույքով շփվում եմ, լսում եմ, կամ ես եմ հասկացնում, կամ ես եմ հասկանում ինչ-որ մի բան, նրանք են փորձում ինձ օգնել, մի խոսքով առողջ քննադատությունը միայն ու միայն օգտակար, անձնական վիրավորանքի տիրույթում պարզապես ես անիմաստ եմ համարում տվյալ անձնավորության հետ որևէ երկխոսության մեջ մտնելը, որովհետև եթե նա սկզբում վիրավորում է, արդեն իր հետ ինչ-որ բան խոսելն անիմաստ է։ Դառնանք ֆուտբոլին, այ ունես մի այսպիսի երազանք, որ հիմա Եվրոպայի առաջնությունն է գնում, ընդհանրենք եզրափակիչում մեկնաբանել Հայաստանի հավաքականի խաղը, այ կարող ես քեզ պատկերացնել արդեն հարայ դարձած այն իսլանդացի մեկնաբանի տեղում։ Դա մեծագույն երազանք է և ես համոզված եմ, որ գալու է մի օր, որ եթե եզրափակիչին չմասնակցի Հայաստանի հավաքական, ապա անպայման կներգրավի Եվրոպայի կամ աշխարհի առաջնության եզրափակիչ փուլի հանդիպումներին, խմբային փուլի, ես համոզված եմ ուղղակի դրանում և եթե ամեն ինչ բարեհաջող ստացվի և ինձ բախտ վիճակվի մեկնաբանել, ես իսկապես արդեն ինձ կզգամ այդ իսլանդացի մեկնաբանը։ Ինչ վերաբերում է զուտ երազանքին, ես արդեն իմ երազանքը մասամբ իրականացրել եմ, այսինքն ես երազել եմ լինել մարզական մեկնաբան, ես դրա ճանապարհն անցել եմ և իմ առաջին ստուգատեսը եղել է աշխարհի առաջնությունը, որ ես մեկնաբանել եմ և դա իմ երազանքի մասամբ իրականացումն է։ Երկրորդ հատվածը դա կլինի, եթե ես տեղից մեկնաբանեմ, որևէ մի մրցաշար, որևէ մի հանդիպում բուն իրադարձությունից, Հայաստանի առաջնությունը չենք հաշվում, միջազգային հնարավորություն կար մեկնաբանելու Չեմպիոնների լիգայի Ալաշկերտ Սանտակոլոմա Ալաշկերտ հանդիպումն Անդորայից, պարզապես այնտեղ հերարցակման հետ կապված խնդիրներ առաջացան նրանց կողմից, բայց կար պայմանավորվածություն, որ ես այնտեղից պետք է վարեի Սանտակոլոմայի Ալաշկերտի հանդիպումը։ Հաջորդ կետը երազանքի իրականացման դա տեղից մեկնաբանությունն է, դա լինի Չեմպիոնների լիգա կամ հավաքականների մրցաշար կամ մեր հավաքականի հանդիպում, երազանքի հաջորդ փուլը դա է։ Մի պահ կտրվենք Եվրոպայի առաջնությունից և հավաքականների, չնայած իմ խոսքը իհարկե վերաբերում է մեր հավաքականի ավակին և մեր ֆուտբոլային գերաստղին, որը օրերս արդեն դարձավ Մանչեսթեր Յունայթեդի խաղացող, ինչ կարծիք ես, ինչ ես սպասում Հենրիխ Մխիթարյանին։ Ինձ համար անսպասելի էր Հենրիխ Մխիթարյանի տեղափոխությունը, եթե անկեղծ Անգլիա, որովհետև ես սպասում էի նրան Յուվենտուսում, թեպետ Յուվենտուսին չեմ երկրպագում, երբևէ չեմ երկրպագել, բայց սկզբում ենթադրել էր ինձ համար, որ նա տեղափոխվի Յուվենտուս, այդտեղ խաղաոճերի նմանություն կա Գերմանիայի և Իտալիայի միջև, բայց եթե ուսումնասիրենք Հենրիխ Մխիթարյանի խաղը վերջին մրցաշրջանում, կտեսնենք, թե ինչպես է աճել նրա արագությունը, խաղային արագությունը, ինչը ամենակարևորն է։ Եվ խաղային արագության աճի հետ զուգընթաց կարելի է նշել հետևյալը, որ նրա արագությունն արդեն ամբողջությամբ բավարարում է Անգլիայի առաջնությունում խաղալու համար, իսկ Անգլիան միայն արագությունը։ Եվ Մանչեսթեր Յունայթեդը, որ այսօր նայում ենք, միակ ակումն է, որտեղ կարող էր խաղալ Հենրիխ Մխիթարյանը, որովհետև Լիվերպուլը ակնհայտորեն թույլ է, Մանչեսթեր Սիթիում բոլոր դիրքերը զբաղված են, Չելսին առայժմ հոգեվարքի մեջ է, Արսենալը միայն մեծ լազարետ է, որտեղ բոլորը միայն վնասվածքներ են ստանում, և միայն միակ ակումը, որտեղ հնարավոր էր խաղալ և աջ եզրը կարելի ասել ազատ էր, դա Մանչեսթեր Յունայթեդն է, և ձախ և աջ եզրերը։ Այնպես որ բացի դրանից էլ նրան ղեկավարելու է Ժոզե Մուրինյոն, ինչը ոչ պակաս կարևոր է ֆուտբոլիստ աճեցնելու և միջին կարգի ֆուտբոլիստից մեգա աստղ դարձնելու մեծ վարպետ է Ժոզե Մուրինյոն և Հենրիխ Մխիթարյանը, Մուրինյոն նշել է, որ Հենրիխ Մխիթարյանը գերազանց ֆուտբոլիստ և նա նշել է, որ ձեռք է բերել Ֆրանսիայի առաջնության և Գերմանիայի առաջնության լավագույն ֆուտբոլիստերին, որոնց ընտրել են ոչ թե լրագրողներ, այլ հենց իրենք ֆուտբոլիստները, այսինքն տանդեմ Զլատան Իբրահիմովիչ Հենրիխ Մխիթարյանը ուղղակի հնձելու է ամբողջ Անգլիայի առաջնությունը և ես համոզված եմ, որ Մանչեսթեր Յունայթեդը այս տարի չեմպիոն է դառնալու։ Որ Պոլ Պոգբան նույնպես պետք է տեղափոխվի, տեսնենք թե ինչով կավարտվի այդ պատմությունը։ Լավ, վերադառնանք Եվրոպայի առաջնությանը, ինչ կարծիք ես այս առաջնության վերաբերյալ ընդհանրապես։ Այս առաջնությունը ինձ առաջնահերթ դուր եկավ, ինչով Իսլանդիայի հավաքականով, իհարկե Իսլանդիայի հավաքականը հիացրեց
ինձ բախտ վիճակվեց մեկնաբանելու Իսլանդիայի հավաքականի առաջին հանդիպումը Պորտուգալիայի հետ եւ սկզբում ես մտածում եմ որ մի 3-0 հաշվով Պորտուգալիան կհաղթի, բայց հետո որ հասկացա թե ինչպեսի ֆուտբոլ է խաղում Իսլանդիայի հավաքականը, ակամա սկսեցի սիրարվել։ Իսկ այն ինչ անում են երկրպագունները, դա ուղղակի միայն օտնկայս սափահարությունների արժանի է, որովհետև ինչպես են դիմավորում եւ ինչպես են երկրպագում իրենց ֆուտբոլիստներին, դա օրինակելի է ցանկացած երկրի ֆուտբոլի հավաքականի երկրպագունների համար։ Ուրախալի է դրանով, նորեկներով, Ուելսի հավաքականով Իսլանդիայը, որ զարմացրեց բոլորս։ Տխրեցրեց իհարկե արդյունավետությամբ։ Այս Եվրոն չափազանց անարդյունավետ ստացվեց, սակավագոլ ստացվեց, մինչդեռ բոլորս էլ սպասում ենք, որ պետք է Եվրո ընթացքում բավականաչափ գոլեր փոխեն։ Ամենաարդյունավետ խաղը դարձավ Իսլանդիա-Ֆրանսիա խաղը, որտեղ իսլանդացիները պարտվեցին 2-5 հաշվով։ Հունգարիա-Պորտուգալիա 3-3 եղավ, բայց դա այն չէր, ինչ որ մենք իհարկե սպասում ենք։ Այնինչ վերաբերում է Պորտուգալիան, արդյոք ազնիվ է Պորտուգալիայի նման թիմը եզրափակիչում տեսնելը։ Ֆուտբոլում ազնվություն փնտրելը ես համոզվել եմ մասնագիտական տեսանկյունից, ֆուտբոլում ազնվություն փնտրելը ամենաանշնորհակալ գործն է, որովհետև իհարկե ազնիվ չէ, որ Պորտուգալիայի հավաքականը մրցաշարում տանելով 90 րոպե ընթացքում ունի 1 հաղթանակ, դուրս գա եզրափակիչ։ Բայց արդյոք ազնիվ էր 2004 թվականի Հունաստանի չեմպիոնությունը, երբ թիմը պլեյ-օֆ փուլում հաղթել է բոլորին 1-0 հաշվով, խփել է 1 գնդակ եւ փակվել սեփական տուգանային։ Ազնիվ թե չազնիվ, հաղթողներին չեն դատում։ Եվ ամենակարևորը դա է, բայց այստեղ կա մի կարևոր նրբություն, ուսումնասիրություն Եվրոյի 12 տարիները։ Այսինքն յուրաքանչյուր 12 տարին մեկ Եվրոպայի առաջնությունում մի տարօրինակ բան տեղի ունենում է։ 1992 թվականը հիշենք, երբ Հարավսլավիան +6, Հարավսլավիա երկիրը այլևս գոյություն չուներ եւ պետք է մասնակցել Եվրոպայի առաջնության, նրա փոխարեն այդ առաջնության մասնակցեց Դանիան, 5 օրում կազմվեց հավաքական, դանիացները մեկնեցին Պետր Շմայխելի գլխավորությամբ եւ դարձան Եվրոպայի չեմպիոն։ Եվս 12 տարի անց եղավ Հունաստանի ֆենոմենը, որը հաղթեց բոլորին, Պորտուգալիային էլ 2 անգամ հաղթեց խմբում եւ եզրափակիչում, որ չակվեց չեմպիոն, ոչ ոք չէր սպասում։ Հիմա անցել է 12 տարի։ Այսինքն են սпасելի է, ես այդ տեսանկյունից իհարկե սպասում եմ որ Պորտուգալիայի հավաքանը կդառնա չէ։ Մենք դրան դեռ կհասնենք, երբ դու կանխատեսում կիրականացրես եզրափակիչ խաղի վերաբերյալ։ Ընդհանուր առմամբ ինչ ես կարծում, ֆուտբոլը որոշակի ռեֆորմի կարիք ունի, թե ոչ։ Ես նկատի ունեմ կանոնների որոշակի փոփոխություններ, որոշակի տեխնիկական միջոցների ներդրում, օրինակ նույն այդ գոլային գոլը ֆիքսելու համակարգը հոկայի, որը թենիսում վաղուց օգտագործվում է, ինչու այդ համակարգը չօգտագործել նաև ենթադրենք խաղից դուրս իրավիճակը, կամ օրինակ փոխարինում կատարելիս ինչու պետք է սպասել, որ մի 15 րոպե են խաղացողը դանդաղ դուրս գա։ Միթե կարելի չէ ավելի պարզեցնել եւ ավելի բարելավել ֆուտբոլը։ Դե գնում են հիմա փոփոխություններ, ինձ համար ամենակարևոր փոփոխությունն արդեն կատարվել է, դա վերջին հույսի խախտումն է, երբ ֆուտբոլիստը վերջին հույսի խախտումը իրականացնում տուգանային հրապարակում, նախկինում մրցավարը հեռացնում էր այդ ֆուտբոլիստին եւ նշանակում էր 11 մետրանոց առաջ։ Հիմա ռեֆորմը կատարվել է եւ 2016-17 մրցաշրջանից սկսած արդեն վերջին հույսի խախտում կոչվածը վերանալու է։ Այսինքն նման խախտում թույլ տված ֆուտբոլիստը զգուշացում է դեղին քարտով եւ նշանակում է 11 մետրանոց, բայց դե բնականաբար չի հեռացնում, որտեղ դա ճիշտ է, ավելի եթե իմաստունի արդյոք մի խախտման համար երկու պատիժ տան, որտեղ հաստացի 11 մետրանոցն էլ կա, հեռացումն էլ կա։ Եթե այդ խախտումը իհարկե շատ կոպիտ է եւ ֆուտբոլի կանոնների մեջ չի մտնում, բնականաբար լինելու է կարմիր, բայց եթե պայքար է, երկու ֆուտբոլիստները պայքարում են, մեկը սահանգում է անում եւ միամտաբար կարելի ասել խաբվելով գնդակին ցանկանալով հարվածել հարվածում է ոտքին, բնականաբար պետք է ցույց տրվի դեղին քարտը։ Մենք ունենք դրա վառ օրինակը, երբ Բերեզովսկին Իռլանդիայի հետ հանդիպման ժամանակ այդ տուգանային հրապարակից մի քիչ դուրս իբրև թե ձեռքով խաղաց եւ այնուն վերջին հույսի խախտում։ Այո, դա համարվեց վերջին հույսի խախտում բնականաբար, եւ Ռոման Բերեզովսկին հեռացվեց դաշտից, միջդեռ կրկնապատկերում, այո, պարզ երևաց, ֆուտբոլիստն էլ խոստովանեց, Դոյլներ, եթե չեմ սխալվում, Դոյլներ խոստովանեց, որ Ռոման Բերեզովսկին ձեռքով չի խաղացել։ Դա իդեպ նաեւ ովքեր չգիտեն, Իտուրալդե Գոնսալեսի վերջին միջազգային հանդիպումն էր։ Եվ հենց վերջին միջազգային հանդիպումը պետք է մերը լիներ ու նման բան անել։
բայց նույն քո ասած հոկայը եւս արդեն աստիճանաբար ներդրվում է աշխարհի առաջնություններում, էլ շուտով կտեսնենք, բայց խաղից դուրս վիճակի մասին առաջում չկա, կան տարբերակներ սպիտակ քարտերի տեսքով, որ ժամանակավոր, այո, դա էլ ինձ թվում է շատ հետաքրքիր որոշում, եւ տարբերակ կա 4-րդ փոփոխություն մտցնելու, բայց հիմա չգիտեմ թե դա որ փուլում է անկեցած։ Օրինակ Հայաստանի առաջնությունում կա 4 փոփոխություն։ Հայաստանի առաջնությունում թիմերը իրենց ցույց են տալիս 4 փոփոխություն կատարել, հաստատված է դա։ Միջազգային ասպարեզում չգիտեմ, կա լրացուցի ժամանակում 4-րդ փոփոխություն կատարելու իրավունք, թե ոչ, այն ամենայնիվ փոփոխությունները կան։ Այո, պետք են ռեֆորմներ ֆուտբոլին, որովհետև կյանքը առաջ է գնում, եւ ի տարբերություն 30 տարվա, եթե նայենք 30 տարի ավելի հետ, այս 30 տարվա ընթացքում անհամեմատ ավելի շատ բան է տեղի ունեցել, կյանքը ավելի առաջ է գնացել եւ տեխնիկապես եւ մնացած բոլոր ասպեկտներով, քան նախկինում, այսինքն պետք է քայլել ժամանակին զուգընթաց։ Երբ ես հիշում եմ իմ նայած ֆուտբոլը եւ ժամանակին ես շատ տարված էի ֆուտբոլով եւ այսօրվա ֆուտբոլը, առելի տարբերություն եմ տեսնում։ Կոնկրետ ինձ համար շատ տհաճ է տեսնել ֆուտբոլիստների դերասանությունները, սիմուլյացիան հասելը շատ մեծ մակարդակի, եւ կարծես թե դրա դեմ ինչ-որ չի պայքարվում, թե չէ, պայքար ցանկություն կա պայքար մղելու, բայց որպես այդպեսի պայքար չի ստացվում, որովհետև սիմուլյանտը մնում է սիմուլյանտ, ինչ ուզում ես արա, ինքը միևնույնն է, ընկնելու է խոտածածկին, գալարվելու է իբր ցավից, իբր նրան քիչ առաջ մաշկազերծ են արել եւ ինքը այլևս չի կարողանալու ապրել։ Դե դրա դեմ հիմա գնալով ավելի է դժվարանում պայքարը, բայց խստացվում են պատիժները, այսինքն հնարավոր է, որ սիմուլյացիայի համար Ջանի Ինֆանտինոն UEFA-ի այսօրվա նախագահը նշել էր, որ սիմուլյացիայի դեմ պայքարի լավագույն միջոցը սիմուլյանտներին միանգամից հավադաշտից հեռացնել։ Եվ դա ինձ թվում է ճիշտ է, որովհետև նրանք իսկապես փչացնում են ֆուտբոլը եւ գցում են ֆուտբոլի հեղինակությունը, որովհետև այլ սպորտաձևում ես չոր չեմ հիշում, որ նման կարգի սիմուլյանտություններ լինեն։ Հոկեյում օրինակ սիմուլյանտություն դժվար լինի, բասկետբոլում առավել եւս, տենիսում շատ քիչ, բայց որ ֆուտբոլի չափ դերասանություն, Օսկարակիր դերասանները ինձ թվում է ամենօր նստում են ֆուտբոլ են նայում, որպեսզի հասկանան, թե հետագայում իրենք ինչ անեն, որպեսզի Օսկար ստանան։ Դրա դեմ պայքարը շատ բարդ է։ Դատավ առաջիկայում մենք սպասում ենք օլիմպիական խաղերի սկսելուն, եւ հավանաբար դու եւս կմասնակցես մեկնաբանությունների եւ տարբեր միջոցառումների մարզական, կա որոշակի ինչ-որ խմբավորում, խմբավորված բաժանում մարզաձևերի, որ դու ինքդ վարելու ես։ Առայժմ չկա, որովհետև դեռևս մինչևերջ հայտնի չէ, թե քանի մասնակից ունենք, եթե չեմ սխալվում, այսօր պետք է Հովհաննես Բաչկովը պայքարի օլիմպիական վերջին ուղեգրի համար բրոնզկամարտիկ։ Առհասարակ բաժանում առայժմ չի կատարվել, բայց այստեղ պետք է հասկանալ հետևյալը, որ տեղից լինելու են մեկնաբանություն, Կարեն Գիլյանը տեղից է լուսաբանելու օլիմպիական խաղերը, իսկ առաջին ալիքում Երևանում մնացած մարզական մեկնաբանները պետք է փորձեն մեկնաբանել այն, ինչ որ չի մեկնաբանելու Կարեն Գիլյանը, այսինքն արդեն պետք է մեզ հարմարվի։ Մեզ եթե հարմարվեց սա, ըստ ժամերի պետք է դասավորենք, իսկ կոնկրետ մարզաձևերով խմբավորված չկա առայժմ։ Բայց քո տարբերակը բավական ճիշտ է, որպեսզի մարզական մեկնաբանը հասկանա, թե ինքը որ շրջանակում պետք է աշխատի, որովհետև մի օր սա շատ սխալ է, որովհետև ինքը պետք է իր ուղղվածությունը հասկանա։ Առայժմ չկա, բայց առաջիկայում անպայման դա կլինի։ Շատ լավ, իսկ հեռարձակումները մենք հիմնական շեշտը դնելու ենք իհարկե մեր այն մարզաձևերի վրա, որոնք որտեղ մասնակցություն ունեն մարզիկները։ Այո, իհարկե, բնականաբար մեծ ծավալով ամբողջությամբ լուսաբանվելու են ծանրամարտի եւ մշամարտի մրցաշարերը, որտեղ մենք ունենք ամենամեծ ակնկալիքները օլիմպիական ոսկի նվաճելու վերջապես առաջին 1996 թվականից, եւ երկրորդը նորանկախ հայկական սպորտի պատմության մեջ, դա ասած նաեւ երրորդը, եւ այլն, եւ այսպես դրանք շատ են։ Հենց այդ երկու մարզաձևերում է մեր հիմնական հույսը, բացի դրանից շատ լուրջ աճ է գրանցվել մարմնամարզությունում, Հարություն Մերդինյանը նվաճելով Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը, աշխարհի առաջնության բրոնզե մեդալը, լուրջ հույսեր է պարգևում, որ նա նաև պետք է նվաճի օլիմպիական մեդալ։ Իհարկե կուզենանք, որ դա լինի օլիմպիական ոսկին, բայց ժամանակը ցույց կտա։ Այստեղ մի շատ կարևոր նյուանս կա, մեր հաջողությունները նաև կախված են մրցակիցներից, այն ինչի մեջ հիմա ընկել է Ռուսաստանի սպորտը, ռուսական սպորտը կապված դոպինգի հետ, կապված արգելված խթանիչներ հետ, կարող է
լուրջ, այսպես չակերտավոր օգնություն լինել մեզ համար, ինչու չակերտավոր, որովհետև իհարկե ցանկացած մարզիկ ցանկանար ինքնուրույն մինչև վերջ հաղթելով բոլորին նվաճել օլիմպիական չեմպիոն, այլ ոչ թե հաղթել նրանց, ովքեր մնացել են։ Նույն Արսեն Ջուրֆալակյանի հետ բազմիցս զրուցել եմ, նա ցանկանար, որ Վլասովը, ում նա պարտվել է օլիմպիական խաղերում, նա ցանկանար հաղթել Վլասովին եւ այդպես դառնալ օլիմպիական չեմպիոն, այլ ոչ թե հաղթել մնացածին Վլասովը չլիներ։ Ինք ոչ թե կենտրոնացած է Վլասովի վրա, այլ որ Վլասովը ամենաուժեղն է այդտեղ եւ Վլասովին հաղթել իսկապես արդար պայքարում կարտեր։ Այնպես չէ որ մյուսը անարդար է լինել, նա էլի հաղթելու է բոլորին եւ վերջակվելու է չեմպիոնրանում, կասկած չկա։ Բայց իր համար այո, Արսենին հաջողություն եք մաղթում եւ ընդհանրապես մեր բոլոր օլիմպիականներին հիմնականում այո շեշտը դրվելու է մեր օլիմպիականների վրա ամբողջությամբ լուսաբանելու ենք, լինելու են օրագրեր, որոնք արդեն վերաբերելու են մյուս մարզաձևերին եւ փորձելու ենք մարզասերներին, մարզասերների զարգերան գրապահել օլիմպիական խաղերին։ Ռոբերտ ջան, դու հավանաբար տեղյակ ես, որ մեր հաղորդման ընթացքում մենք ունենք մի հատված, որ մասնակիցը իր կանխատեսումն է կատարում Եվրոպայի առաջնության խաղերի վերաբերյալ։ Մեր հովանավոր ընկերությունը, Վիվարո ընկերությունը մրցանակ է սահմանել ճիշտ հուշակողների համար Արսենալի մի որևէ կենտրոնական խաղի VIP օթյակի հրավիրատոմս նախատեսված 2 հոգու համար, այնպես որ եթե դու ճիշտ կանխատեսում կատարես հիմա, ապա կստանաս մի այդպիսի մրցանակ։ Քանի որ Եվրոպայի առաջնությունը ավարտվում է եւ մեզ մնացել է միայն վերջին խաղը, եզրափակիչ խաղը, ապա բնականաբար դու պետք է կանխատեսում կատարես այդ խաղի վերաբերյալ, հիշեցնեմ, որ դու պետք է ասես ով կհաղթի, ինչ հաշվով եւ առաջին գոլը որ թիմը կխփի։ Իմ կարծիքով կհաղթի Պորտուգալիայի հավաքականը, իմ կարծիքով կհաղթի մրցակցին 2-1 հաշվով, առաջինն էլ հաջողության կհասնի հենց Պորտուգալը։ Ուրեմն ֆիքսում ենք Ռոբերտ Գասպարյանի կանխատեսումը Պորտուգալիա-Ֆրանսիա խաղի վերաբերյալ, խաղը կավարտի Պորտուգալիայի հաղթանակով 2-1 հաշվով եւ առաջին գոլն էլ կխփի Պորտուգալիան։ Ռոբերտ ջան, շնորհակալություն, որ եկար եւ մասնակցեցիր մեր աստղարշավին։ Քեզ ցանկանում եմ հաջողություններ քո հետագա գործունեության մեջ, իսկ մենք սիրելի հեռուստադիտողներ այժմ հետևենք Ռոբերտ Գասպարյանի անցած ստուգողական շրջանին եւ միասին էլ արձանագրենք նրա արդյունքը։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հուսով որ կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը։ Առայժմ։